Broadway, Sunset Boulevard, Հայաստան, այո, դուք ճիշտ լսեցիք։ Մենք Broadway-ում չենք, բայց այնպես է ստացվել, որ Broadway-ը մեզնից հեռու չէ։ Առաջին անգամ Հայաստանում Կարեն Դեմրճյանի անվան մարզահամերգային համալիրում կկայաննա Լոյդ Վեբերի հայտնի Sunset Boulevard musical-ը, որն իր ձևաչափով միակն է տարածաշրջանում ու խոստանում է լինել գարնան մշակութային ամենաաղմկահարույց իրադարձությունը։ Կարծում եմ, որ ավելի լավ կլինի, քան ես Երևակայում եմ։ Ես այդ նկատառումով եմ այստեղ ու սպասելիքները շատ մեծ են։ Я уверена, что все будет красиво и интересно. Надеюсь, вкусно. Нас же покормят? Шучу. Покушаем мы после. Я уверена, что все будет круто, потому что организация на уровне, потому что мы здесь. Но это на самом деле многое значит. Поэтому я вообще без сомнения знаю, что будет очень красиво, очень эпично, восторженно. И я очень жду, на самом деле, оркестр, потому что, насколько я знаю, что это будет самый большой живой оркестр, очень крутые декорации, все будет на уровне. Я прям уверена, я поэтому спокойна. В Армении было больше таких мероприятий на таком грандиозном уровне. И чтобы Армения процветала, и они говорили не только Армении и России, но и весь мир. Տեսել եմ բեքսթեյջում ինչ է կատարվում, արդեն սենց ոգևորված այստեղ եմ, որովհետև գիտեմ համաշխարհային մակարդակի իրադարձությունը, դրա համար սրտատրով սպասում եմ։ Ես հատուկ Միացյալ Նահանգներից այսօր ժամանել եմ Պողոս Հարությունյանի հրավերով։ Ինձ համար իրոք մեծ պատիվ է տեսնել իմ ընկերներին այսօր բեմում, կարծում եմ Հայաստանի համար սա մեծ իրադարձություն է, և յուրաքանչյուրս պետք է մեր լուման ունենանք այսօրվա լուսաբանման, տարածման և նաև շարունակության համար։ Ես ավելի քան վստահ եմ, որ այն կտեսնեմ նաև Միացյալ Նահանգներում, սիրով կսպասեմ։ Զգացողությունները շատ հուզիչ են, շատ ոգևորված, հավատը չի գալիս, այսինքն մինչև Կարմիր Գորգին ժամանելը, ոնց որ մի բան ինձ ասես, չգնաս, այն զգացողությունը, որ չեմ ուզում վերջանա, որովհետև միշտ կա, չէ, ձեր բան, որ ասում են ամենալավ ժամանակը հենց այդ սպասողական մի քանի օր մնացած ինչ-որ մի լավ բանի կատարման հենց այդ մի քանի օրն ամենալավ ժամանակը, ու ես հենց այդ լավ ժամանակը չեմ ուզում կորցնեմ։ Конечно, были трудности, с которыми мы сталкивались, они продолжают и на данную минуту происходить, пока мы тут проходим по красной дорожке, но на то мы и собрали очень большую команду, очень больших специалистов, профессионалов, которые решают все вопросы моментально по мере их выступления. Поэтому мы прошли большой путь протяжением более 5 лет, чтобы сделать мюзикл здесь. Мы очень рады сегодня находиться в окружении приглашенных гостей. Мы очень рады осознавать, что вот... Ради этого мы работали все это время. Ուրախ եմ մեր արտիստների համար, որովհետև այս ամեն ինչը աշխարհում տեսնել մեկ այլ բան է, բայց երբ որ այստեղ է այս ամեն ինչը ներկայացվում, մեկ այլ ոգևորություն։ Ճիշտ ասած, ամեն ինչը աժիոտաժը, որը դրա շուրջ է, պատրաստում է բոլորիս, որ ինչ որ հետաքրքիր բան կլինի, և ես նոր ասեցի, որ հույսով եմ մենք կտեղափոխվենք իրական Sunset Boulevard։ Ավելի քան վստահ եմ, որ արդարացվելու են սպասելիքներս, այս մյուզիկլի մասին հասցել արդեն ինտերվյուներ անել անգամ, լավ տեղյակ եմ ամբողջ պրոցեսից, ինչպես է պատրաստվել, որքան շատ են աշխատել, ու իմ շատ սիրելի դերասաններն են բեմում լինելու, Անահիտը Կիրակոսյան, Արամը Կարախանյան, հրաշալի Գվարցետելին, այնպես որ կարծում եմ, որ մեզ հրաշալի շոու է սպասվում։ Մեծ անհամբերությամբ սպասում եմ։ Այն ռեժիմից, որ իրենք էին աշխատում և փորձում, իսկ դա կարելի ասել 24 ժամի աշխատանք էր, հեռուստաեթերը և այլ ֆիլմերում զբաղվածությունը պատճառ հանդիսացան, որպեսզի ես չլինեմ, բայց ես հույս ունեմ, որ Skyfi Studio-ն կշարունակի այս գործունեությունը, մյուզիկլներ կբեմադրի, և իհարկե մեծ ցանկություն ունեմ Անտոն Մուզիկանսկու հետ աշխատելու որպես ռեժիսորի, այնպես որ ամեն ինչ դեռ առջևում է։